Սիրելի գործընկերներ, բարի օր. Այնպես եղավ, որ հրաժարականս 5-7-ի երեկոյան էր, բայց ես չէի կարող գնալ ձեզ հրաժեշտ տալու համար. Իսկապես երկար ժամանակ էր, 6 ամիս, բայց կարծում եմ ես 6 ամիսը բոլորիս համար մի քանի տարվա փորձ էր. Երբ ես համաձայնեցի անցած նոյեմբերին ստանձնել այս պաշտոնը, իմ կյանքի ամենադժվար, բայց միևնույն ժամանակ ամենահեշտ որոշումն էր. Հեշտ որոշում էր, որտեվ ես անձնապես և ըստայեմ դուք բոլորդ գիտակցում էինք, որ պարտք ունենք մեր զոհվածների առջև, պարտք ունենք մեր երկրի առջև. Դժվար էր, որտեվ շատ լավ հասկանում էի և գիտակցում էի, ինչ հսկայական պատասխանատվություն է իմ վրա և մեր բոլորի վրա, որտեվ մենք իրանք չունենք սխալվելու, մենք իրանք չունենք մի քայլ անելու, որ հետագայում մեր ժողովրդի պատմությունը մեզ չերների։ Երբ ես ստանձնեցի այս պաշտոնը, ես հայտարարեցի, որ դիվանագիտությունը պարտված չի, և մինչև այսօր էլ պնդում եմ, որ մեր դիվանագիտությունը պարտված չի։ Շատերի հետ համաձայն չեն, բայց այս ընթացքում մենք բոլորս, այստեղ գտնվողներս և դեսպանություններում ապացուցեցինք, որ ոչ միայն պարտված չենք, այլ նաև կարողանում ենք մեր պետական և ազգային շահերը առաջ մղել և գծել կարմիր սահմանները։ Ես ձեզ բոլորին ասել եմ, որ այս տարի, որ լրանում է մեր նախարարության 30-ամյակը, կարևոր շրջան է, հասունության շրջան է, բայց կարծես թե մենք այս ողջ ընթացքում պատրաստվում ենք այս օրերին, այս ժամանակներին։ Իսկապես շատ բան է արվել, ես հիմա չեմ ուզում թվարկել, ոչ ուզում եմ գնահատական տամ, դա հետագայի համար, բայց կարծում եմ մենք բոլորս կարող ենք վատ ճակատով դուրս գալ փողոց և քայլել։ Կարծում եմ մեր միջազգային գործընկերները հասկացել են, որ Հայաստանը պարտված չի, Արցախը պարտված չի, հայությունը պարտված չի։ Մեր թշնամիները նույնպես դա հասկացել են։ Եվ ոչ պակաս կարևոր, այս տագնապալի օրերին, ժամանակաշրջանում, մենք դարձանք այն կառույցը, որը ըմբռնելի դարձավ մեր հասարակության համար, մեր ձայնը գնալով ավելի լսելի դարձավ, և մենք վստահություն ձեռք բերեցինք առավել քան երբևէ մեր ժողովրդի առջև։ Ես ուզում եմ այսօր ձեզ բոլորիդ շատ շնորհակալություն հայտնել, իսկապես ինձ համար մեծ պատիվ էր աշխատել բոլորիդ հետ, և իմ գործելաոճը միշտ եղել է կոլեգիալ, և հուսով եմ զգացել եք, որ բոլորիդ աշխատանքը, բոլորիդ խորհուրդը հասանելի եղել նախարարության ղեկավարության համար։ Ոչ միայն հասանելի եղել, այլ մեր որոշումները, որ մենք այս ընթացքում կայացրել ենք, իսկապես հիմնված եղել ձեր բոլորի մասնագիտական աշխատանքի և խորհրդի հիման վրա։ Ես շատ դժվարությամբ եմ այս որոշումը ընդունել, բայց երբ որ ես ստանձնել եմ այս պաշտոնը, ինձ համար եղել է մի չափանիշ։ Այս նախարարությունը, որը ծնունդն է անկախության, պետք է անշեղորեն պաշտպաներ մեր ինքնիշխանությունը, մեր անկախությունը, մեր պետական ու ազգային շահերը։ Հուսով եմ, որ ձեզամոթով չեմ թողել, և իմ հրաժարականի որոշումը պայմանորված էր հենց այդ պատճառով, որպեսզի երբևիցե որևէ կասկած չլինի,
որ այս նախարարությունը կարող է ինչ-որ քայլ անել կամ համաձայնություն տալ ինչ-որ գաղափարների, նախաձեռնությունների, որոնք մեր պետականության, մեր ազգային և պետական շահերի դեմ են եղել։ Մենք միասին երկար ճանապարհ ենք անցել, այսօր ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, ամենավարի հիշողություններով և մեր ոչ ազնակազմին, դիվանագետներին և ոչ դիվանագետներին, մենք մի ընտանիք ենք եղել, իմ խորհրդի շնորհակալություն եմ հայտնում, ձեզ մաղթում եմ նույն ոգով շարունակել աշխատել և իմ խորհուրդը, ընդհանրապես դիվանագետը ընկալվում է որպես հարմարվող, համակերպվող, ծուր անկյունները խուսափող անձ։ Ես կարծում եմ այս դժվարին պայմաններում մենք դրա իրավունքը չունենք և մեր մեջ իսկապես գնալով վստահ եմ կլինեն սկզբունքային դիվանագետներ, որոնք ուղենիշ կդառնան մեր հասարակության համար։ Մեկ անգամ ևս շատ շնորհակալություն և ձեզ ամենայն բարիք։ Շնորհակալություն։